Pari ir egosirēļ ainek cer, akam ievas, ka mīja nakce zī, verātāk saicā da krov, vor un nabalakne kačo arēļ mēr pororīn, vor maskaz mēnk hajastani amenori a gyankin, hajastani dendesagan, mšagutain, ngerain gyankin, verātarnal hajastan, jeb zoratsnel hajastana, ir martakain ujov, ir dendesagan ujov, jeb abakai heranagarner stegdelu hamar. Որովհետև թշվախտապար Հայաստանի ժողովուրդը հուսալքված իրավիճակը ունի եւ հետեւաբար սպիրկը գտնա այդ երանտը եւ ուժը դալ, որպեսզի այդ վիճակը փոխվի եւ ժողովուրդը մնա իր իրավունքի մեջ եւ աշխատի եւ բարգավաճի եւ շատանա։ Այսօրվա իմ ծրագիրը կապված է համայնական հիմնադրամի հաջորդ տելետոնի հետ, որտեղը, ինչպես հավանաբար բոլորդ գիտեք, որ Վարդենիս Մարտագերտ, ուրեմն ճանապարհը պիտի սարքվի, եւ այդ ուղությամբ է, որ այդ ուրեմն տրամաբակը դերի պիտի ունենա։ Ուրեմն ես այսօր ունիմ իմ հետս երկու իմ մտերիմ ընկերներեն, Արա Մանուկյանը, իմ ծախիս, բարի եկար Արա, եւ Դիգին Անջելա Պարսեյանը, իմ ծախից նորեն, նորեն բարի եկար Անջելա։ Եվ որոնք եւ միասին պիտի քննարկենք, թե այս ծրագիրը, բոլոր այս ծրագրի բոլոր երեսները նախ նայենք, թե այս կարդեսի վրա ցույց պիտի տանք, թե այդ ճանապարհը որոն շահին համար է եւ ինչ ուժեր կան, որ ուրեմն կաբեր ունի այս ջամփու հետ կապված, եւ ինչպես որոշված է, որ այս ճամփան գադարվի։ Ես այդ ուղությամբ պիտի խոսիմ, հավա Արան պիտի խոսի, թե արդյոք նվիրատություն անենք կամ չանենք, եւ ինչպես նաեւ կոռուպցիայի հետ կապված տարբեր հարցերու մասին, եւ Անջելան պիտի խոսի գարձեմ ապետի գազմարիպչական կետնի վրա, թե այս համայնական հիմնադրամը, որուն մեջը գտեսնենք տարբեր մարդիկ, սկսելով Հայաստանի նախագահ Սերսարքսյանեն, եւ թե ինչ ձեւի գազմագերպչական սիստեմ ավելի ժողովրդաբարական գլա կամ ժողովրդային գլա։ Ուրեմն ես անցնեմ առաջին բաժնին, ուրեմն եթե կարելի է ցույց տանք երկու կարդեսները, որպեսի մինչ այդ ես կպատադրեմ եւ կտեսնենք, թե ինչ կգադարվի։ Ուրեմն Հայաստան համայնական հիմնադրամի հոգապարծուներու խորհուրդը մայիսի 30-ին կայացած ամենամյա նիստում որոշում է կայացրել հեռուստամարաթոն 2013-ի տրամավակի միջոցներն ուղել Վարդենիս Մարտագերտ 114 կիլոմետր երկարությամբ Ավդո ջանաբարի գարուսմանը։ Դա նշանակում է, որ առաջիկա դարիներին մենք կունենանք Հայաստան Արցախին գաբող նոր երկրորդ որակյալ ջանաբարը, որն անցնելու է Կարբաջարով։ Ուրեմն հիմա ինչպես գիտեք, որ Կարբաջարի շրջանը, որ Լեռնային Ղարաբաղի եւ Հայաստանի միջև ազատագրված շրջանը, դագաբին վերջնականապես միջազգային ձևով ճանաչված չէ իբրև Հայաստանի մեկ մասը, եւ ինչպես գիտեք, ուրեմն Մադրիդյան սկզբունքներու վրա այդ շրջանը դագաբին հստակ չէ կամ վերջնականապես որոշված չէ, թե որում կպատկանի։ Եվ այդ շրջաններում մեջ բնակչության տիպը, եթե ընդհանուր այդ ազատագրված շրջաններում մեջ մոտ 10,000 է, բայց Կարբաջարի մեջ դեռևս 1000 կամ 1500 մարդիկ կապրին, տիպով քիչ են։ Ուրեմն, բայց սակայն այս ճանապարհը, ինչպես կտեսնեք, կմիացնե ուրեմն Մարտագերտի շրջանը, որ Ղարաբաղն է, եւ Գեղարգունիքի շրջանեն, Վարդենիսի քաղաքը, ուրեմն։ Այո։ Այո։ Ուրեմն
Հիմա ես կուզեմ գարտալ ուրիշ բաժինը, որ շատ լավ կներկայացնի, թե ինչու համար այսօր այս ձևով այս ճանապարհը կկազմակերպվի։ Ուրեմն գարտան, որը այս կրությունը կրված է մոտավորապես 2-3 ամիս առաջ, եւ գարտան, որ ինչու հենց այսօր ամեն ոք նայելով կարդեսին կհասկանա, թե խոսքն ինչ կարևորության ծրագրի մասին է։ Սակայն մյուս կողմից բնական հարց է առաջ գալիս. ինչու է Հայաստան համահայկական հիմնադրամը հենց այսօր նման որոշում կայացնում։ Մեր դերակատարներով Վարդենիս Մարտագեր ճանապարհ հավատի կառուցման նախագծի հաստատումը այնքան էլ հարց չի ընդդացել, քանի որ հիմնադրամի որոշ ղեկավարներ թեմ են հանդես եկել։ Իսկ պատճառը ոչ թե այն է, որ այդ մարդիկ չեն կարևորում Հայաստան Արցախին գաբող երկրորդ ճանապարհի գոյությունը, կամ չեն գիտակցում, թե ինչպիսի ռազմավարական նշանակություն ունի Վարդենիս Մարտագեր հուսալի ճանապարհը, այլ այն, որ ճանապարհը կառուցվում է բիզնես նպատակներով, կառուցվում է առաջին հերթին կոնկրետ մարդկանց և մասնավոր ընկերության շահերը սպասարկելու համար։ Ուրեմն, շարունակեմ, մեկ տարի առաջ, 2012 հունիսին, Լեռնային Ղարաբաղի կառավարությունը հաստատել էր Գաշենի հանքավայրի շահագործման ծրագիրը։ Base Metals ընկերությունը, որը դարիներ շարունակ եղել է Արցախի հիմնական ամենախոշոր հարգադուն, շնորհիվ Դրմբոնի հանքավայրի շահագործման, առաջիկա դարիներին գշահագործի նոր Գաշենի հանքավայրը, որի տարածքն ընդգրկում է Մարտագերդի շրջանի Վարդացոր ներքին հորատաղ և ջանգատաղ գյուղերը, հանքավայրից ստանալու են բղինձ և մոլիբդեն։ Այս ծրագրի համար Վալեքս ընկերությունը, որին պատկանում է Base Metals-ը, ընդհանուր առմամբ ներդնելու է 80 միլիոն դոլար։ Նախատեսվում է, որ հանքավայրը դարեկան կմշակի 17 միլիոն տոննա հանքակար, որը և հենց Հայաստան համահայկական հիմնադրամի միջոցներով կառուցվելիք Մարտագերդ Վարդենիս ճանապարհով կհասցվի Վարդենիս քաղաքի հարևանությամբ գտնվող ջոտ երկաթուղային գայարան, իսկ այնտեղից արդեն երկաթգծով կհասցվի Արավերդի քաղաքի բղնցածուլարան։ Ահա սա է պատճառը, որ Հայաստան հիմնադրամի որոշ ներկայացուցիչներ, ըստ մեր դերակատարների, թեմ են հանդես եկել նախագծին, բնդելով, որ ճանապարհի կառուցման համար ներդրում պետք է անեն նրանք, ովքեր միլիոնավոր դոլարների շահույթ են ստանալու Գաշենի հանքավայրից։ Անկասկած արդարացված կլիներ, եթե հեռուստամարաթոն 2013-ի ընթացքում ամենամեծ գումարը խոստանար Վալեքս ընկերությունը, կամ նրան պատկանող Base Metals-ը։ Եթե Վարդենիս Մարտագեր նոր ճանապարհի համար անհրաժեշտ է 30 միլիոն դոլար, ապա առնվազն այդ գումարի կեսը պետք է տրամադրեն այն ընկերություններն ու անհատները, որոնք ստանալու են միլիոնավոր դոլարների եկամուտ։ Ուրեմն, ինչպես այս դերակատարության միջոցով կհասկնաք, որ պարզապես այս ճամփան Ղարաբաղը և Հայաստանը իրար միացնելու բարձ այդ ճամփամը չէ, այլ ետևը շահեր կան և մարդիկ կան, և ինչ ձևի մարդիկ, գտնամ ավելցնել, թե հավասիկ օրինակի համար Հանս տրանս գողմից Լեռնային Ղարաբաղից Ածխի դեղափոխումն արդյունավետ կազմակերպելու համար նախատեսվում է Վարդենիս քաղաքում գտնվող երկաթգծի նախկին հյուրանոցի շենքը ուղղակի վաճառքի ձևով օտարել Հանս տրանս ընկերության։ Հանս տրանս կառավարության էլեկտրոնային ռեգիստրում գրանցված է Նարեկ Սարգսյանի անունը։ Նարեկ Սարգսյանը Հանրապետության նախագահ Սերժ Սարգսյանի եղբոր Սաշիկ Սարգսյանի որդին է։ Ավազի գտեսնեք, թե ինչ ձևի մարդիկ, ինչ շահեր կնեն և բիզնես կնեն, և իրենք կմիացնեն երկրի իշխանությունը, իրենց բիզնեսը և ծրագիրներ,
Եվ ժողովուրդեն տրամ գուզեն, մինչ իրենք միլիոնավոր տրամներ գսարկեն, եւ ավասիկ երգիր իշխանություն մուին այսօր, որ ամեն դեղ մտածե եւ մեզի օգտագործե։ Եվ մեզի իրականությունները չսեր։ Եվ ավասիկ այս ձեւը մենք ես բարձրապես ուզեմ ձեզի ցույց տալ, թե ինչ կգադարվի եւ ինչ ձեւի որոշումներ կգրվին։ Ամենց որ այս բոլորը կդակցել են իդքը, եւ դեսելով որ այս ընկերությունները օրինակ, եւ որ ճամփա գսարկեն իրենց շահերուն համար, եւ այս ուղղությամբ Հայաստանի համայնական հիմնադրամը ոչինչ կսե, եւ բոլոր այդ ուրեմն ճամփու ծախսը 30 միլիոնը, եթե ժողովուրդը պիտի դա եւ պիտի շահի այդ փոքր այդ ընկերությունները, այդ ցիգա իրականության մեջ խարտախություն է, գամ թե իրականությունը չսելով ավասիկ մեր ուղությունը գպոխե։ Հետևաբար այս հիմա վրա ես գկաչարեմ, որ մենք ովևէ որոշում եթե պիտի առնենք, դալու կամ չի դալու, պետք է իրականությունները գիտնանք, եւ այս իրականությունները ես ուզեցի ձեզի իմացնել, որ դուք որոշեք, որ անոնք, որոնք ճամփա գսարկեն, որովհետեւ ճամփան որ գսարկվի, ճամփան չի ծախվի, բայց եթե որ երկաթուղակի դի անդեղի հոթելը, շենքը կամ ուրիշ շենքեր որ գսարկվին, անոնք կօգտագործեն եւ ապա թե երբ գնան նորեն ծախել։ Հետեւաբար շատ բիզնեսի որոշումներ կարնվին գոր, եւ մենք պարզապես լուրջ ունենք այս բոլորի մասին։ Այս բոլորը սրեի եթե ես հիմա գուզեմ ասել Արային, որբեսի ինքը շարունակե իր մոդելսումը ցույց տա ասենք այս բոլորին, որովհետեւ այս կարդեսներում միջոցով ես ուզեցի պարզապես ձեզի դերակացնել։ Շարունակա։ Հարուտ, ես ասեմ, ես թեմ չեմ, որ ճանապարհ սարկվի։ Իսկապես թեմ չեմ։ Ես որպես տուն ունեմ, տեղ ունեմ, որոշ ներդրումներ Արցախի մեջը, այն ճանապարհը շատ կարևոր է։ Բայց ես խնդիր ունեմ այստեղ, որ կուզեմ առաջնեմ ժողովրդին։ Այս ճանապարհը, որ կուզեն նորոգեն, եւ ասեմ, որ ճիշտ է, ճանապարհ չկա, բայց հողային ճանապարհ կա, հակին աշխատանքները արդեն արած է։ Միայն մնացել է եւ նշված է ծրագրի մեջ, որ պետք է ասֆոլտ տնեն եւ պետք է փրեֆտե քերեցկացնեն գողկերը, որ փնությունը քերեցիկ լինի գերեւի ճանապարհի վրա։ Իրականությունը այն է, որ ես նոր եմ, թեմ չեմ ճանապարհը սարկվի, բայց ես կցանկանամ, որ կառավարությունը իր միջոցներով, իր նալոգները, որ պետք է հավաքի բիզնես մեծ բիզնեսներից, որ այս վերջինս չի հավաքվում, ես կցանկանամ, որ այն անե։ Ես թեմ չեմ Հայաստան հիմնադրամից, Հայաստան հիմնադրամին կորց անելու, փող հավաքել ամեն նոյեմբեր ամիսը, մեր Thanksgiving-ի դոնը, որ կա Ամերիկայի մեջ։ Ես թեմ չեմ, բայց ես թեմ եմ իրենց ծրագիրները, այս ծրագիրները, որ իրենց ունեն, պետք է ավելի շուտ կենտրոնանան այն ծրագիրներուն, որ կառավարությունին պարտականությունը չէ անելու։ Եվ ես ասեմ, 2012 թվականից այս ռեպորտը, որ կա կոռուպցիանը, որ կա Հայաստանի մեջը, նշված է անմիջապես փաստերով, որ 2012 թվականին 750 միլիոն դոլար որպես նալոգ, որպես պետք է վճարվի ալիգարխներից, մեծ բիզնեսմաններից, պատգամավորները, որ կան, եւ այն անձերը, որ կապված են կառավարությունի հետ, չեն վճարած։ Այսինքն տաքսերը չեն վճարի։ Չեն վճարի 50 միլիոն։ Միայն 2012 թվականից, ես չեմ խոսիլ անցյալի մասին, որ միլիարդներ անցնում է արդեն այս չափ, որ չեն հավաքված այս չափ տարիներ։ Եվ այսինքն, եթե նույնիսկ ասենք, թե եթե պիտի վճարի 1 միլիոն դոլար, 1 միլիոնի դոլարին դերևս 100,000-ը կվճարի, իսկ 900,000-ը կրբանը գտնեն, ինչ կգա։ Չէ, չեն վճարել։ Չեն վճարել, չի վճարվի։ Իրենց որոշ բաներ կան, օրինակ հանքերու վրա շատ երկար տարիները, որ զերո նալոգ կհավաքեն։ Մեր հանքերը կաշխացնեն, փող կշահեն, բայց դրամ չեն դար։ Եվ այն հանքերը մեծամասնությունը կպատկանի այն ալիգարխներուն, իրենց բարեկամներուն, այն պատգամավորները, իրենց ցերկը կամ այդտեղ եւ այլն։ Սելով Սերսաքսյանն, այո։ Իհարկե, Սերջը ինքը ամեն դերից շահ ունի։ Բայց վերջապես,
ես կցանկանամ, որ այդ ճանապարհը սարքվի, եւ ես կցանկանամ, եթե այդ հանքերը նորմալ պիտի աշխատեն նորմալ ցևով, որ վնաս չի հասցնում ժողովրդին եւ բնությունին, որտեւ ցևեր կան որոշ ցևով, որ կնաս աշխատեն որոշ հանքերը, այս ճանապարհը շատ կարեւոր է, բայց Հայաստանը ամիջապես ինքը միջոցը ունի, որ կարենա այդ հանքերը նորմալ ձևով աշխատել եւ այդ ճանապարհները սարքել անալոգներից։ Հայաստան հիմնադրամը կոռուպցիան, որ խոսում ես, այս է, այս ռեպորտը բավականին երկար է, որ մանրամասնությունը կբացատրի Հայաստան հիմնադրամի մասին, որ ինչ խախտումներ կան եւ այլն։ Այստեղ ամբողջը նշված է, այս ինտերնետի վրա կգնաս քննել հայերեն լեզվով եւ անգլերեն ալկա։ So ով որ կուզե այս ուսումնասիրել, այս մեկը մենք լույս տեսավ 2011 թվականից, բայց նորը աս վերջին աս երկու շաբաթ հետո նորը ավելցած նյութերով եւ փաստերով պիտի ներկայացնենք։ Եվ պետք է նորեն ասեմ, հարուտ, ես թեմ չեմ այդ ճանապարից, բայց ես թեմ եմ, որ Հայաստան հիմնադրամը ինքը սարքի այդ ճանապարը։ Yeah, ես մեկ բան նախքան Անջելային դալաս ուզեմ դեսայերիզմը ցույց տալ, որպեսզի դերս դուքալ դեսնեք, թե ինչ կդարվի։ Դիտենք այդ դեսայերիզը 5 ռուբլիանոց կամ 6 ռուբլիանոց եւ գումիանանք այդ գետքը շնորհակալություն։ Անցած տարի Սոչի երակոմ հանդիպման տապալումից հետո Արցախյան ենթակառուցվածքների կյանքում մի նոր էջ սկսվեց, որը նշանավորվել է Սոտք Դրմբոն ճանապարհի արմատական վերակառուցմամբ։ Իհարկե, ինչ խոսք բոլոր արցախցիները, հատկապես Քարվաճարի շրջանի բնակիչները, բավական ոգևորվելու հիմք ունեն, որովհետև եղած ճանապարհի համեմատ այն ճանապարհը, նկատի ունեմ Սոտք Դրմբոն ճանապարհը, անհամեմատ ավելի բարեկարգվել է, լայնացվել է, որոշ տեղերում ճանապարհի ուղղությունը փոխվել է, այդպիսով ոլորանները դարձել են ավելի նվազ վտանգավոր, ավելի հեշտորեն անցանելի։ Սակայն մենք այնուամենայնիվ պարտավոր ենք մտածել հիմնվելով ռազմավարական լուրջ հաշվարկների վրա, եւ եթե մենք ավելի հայեցակարգորեն խոսենք, ապա պետք է նշենք, որ Սոտք Քարվաճար ավտոմայրուղու ընտրությունը բավական սխալական մի ձեռնարկ էր։ Այդ ձեռնարկը եւ այդ ընտրությունը Հոգուտ Սոտք Դրմբոն ուղղության Սոտքի Լեռնանցքով Արցախը Գեղարքունիքի մարզի հետ կապելու ընտրության հիմքում ընկած է ոչ այդքան պետական մտածողությունը, ոչ այդքան ռազմավարական ստորոգություններով մտածելու եւ գործելու իրողությունը, որքան պարս գործարար հաշվարկ։ Գաղտնիք չէ, որ այդ ճանապարհը թերևս չերել սարքվի ներկա վիճակով, եթե չլիներ Դրմբոնի հանքի աճող արտադրանքը, եթե նպատակներ չլինեին նույն Մարտակերտի շրջանում Կաշենի հանքավայրը բացելու, ինչպես նաեւ Մաղավուզի նոր, ուրեմն, քարածուխի մեծ հանք բացելու, եթե այդ բոլոր նախաձեռնությունները չլինեին եւ նոր հանքարդյունաբերական ծրագրեր չլինեին, ապա հավանաբար այդ ճանապարհը չերել կառուցվի։ Իմիջալոց նաեւ պետք է ասեմ, որ այդ ճանապարհը չի կառուցվում որպես լիարժեք ասֆալտապատ մայրուղի, ընդամենը հողային աշխատանքներ են կատարվում, թեպետեւ ինչպես նշել եմ, կատարվում են ամբողջական ծավալով։ Այսօր այստեղ, որտեղ մենք հիմա կանգնած ենք, այնուամենայնիվ եւ ի հեճուկս ներկա բոլոր ժամանակավոր պետական կառավարման թերությունների լինելու է ապագա գլխավոր մայրուղին, որը Հայաստանի սիրտը Երևանը կկապի Արցախյան մարզերի հետ, քանի որ որոշ ժամանակ անց բնականաբար Արցախը մի քանի մարզի տեսքով միանալու է վերջնականապես Հայաստանի։ Ուրեմն այս ճանապարհը Սոտքի ճանապարհի համեմատ ունի մի շարք էական առավելություններ։ Նախ Սոտքի Լեռնանցքով Արցախը Գեղարքունիքի մարզի հետ կապող ճանապարհը բավական մոտ է մեր հրադադարի դիրքերին։
Եվ ցանկացած ռազմական գործողությունների վերսկսման դեպքում այդպիսի մերձավորությամբ գլխավոր մայրուղի ունենալը հղի է բավական լուրջ եւ հիմնավոր վտանգներով այնքան ժամանակ, քանի դեռ պատերազմական գործողությունները շարունակվելու են, այնքան ժամանակ, քանի դեռ մեր դիրքերը չեն տեղափոխվելու շատ ավելի առաջ։ Բացի դրանից, արկա մայրուղին, որ այսօր ենթարկվել է շատ հիմնավոր հողային վերանորոգման, շրջանցում է քարվաճարի շրջանի թե շրջկենտրոն քարվաճարը, թե գլխավոր բնակավայրերը։ Իսկ այսօր ցանկացած բնակավայրի զարգացման համար ամենաառաջին նախապայմաններից մեկը դա ինձ հաղորդակցային ուղիների, այդվում եւ տարանցիկ հաղորդակցային ուղիների վրա գտնվելու հանգամանքն է։ Այսինքն, եթե մեր պետության այրերը, տվյալ դեպքում Արցախի պետական այրերը, առաջնորդվեին ոչ այդքան գործարար մտածողությամբ, որքան պետական մտածողությամբ, այսինքն նրանց որոշումներ ընդունելու հիմքում ընկած կլիներ նախ եւ առաջ ընդհանուր համապետական զարգացման հայեցակարգը, այլ ոչ թե այս կամ այն հանքին սպասարկելու մոտեցումները, ապա բնականաբար ընտրություն կկատարվեր այս ճանապարհի օգտին։ Այս ճանապարհը ի դեպ շատ ավելի կարճ է, հենց քարվաճար քաղաքը Գեղարքունիքի մարզի հետ կապելու համար, այստեղից մինչև Վարդենիս ընդամենը 32 կիլոմետր է, եւ ուրեմն ընդհանուր հատկապես քարվաճարի շրջանի զարգացման տեսանկյունից անհամեմատ ավելի ճիշտ եւ արդարացի կլիներ ընտրություն կատարել հոգուտ հենց այս ճանապարհի։ Սյունիքի մարզի Կապանի եւ Քաջանի բնակչությունը վտանգված է։ Հերթական անգամ ահազանգում են բնապահպանները, հիմք ընդունելով սեփական ուսումնասիրությունները։ Գյուղ մթերքը ամբողջությամբ ցանր մետաղներով թունավորված։ Սյունիքում արդեն զգում ես, որ մարդիկ փաստորեն հիմա զգում են այդ 10-20 տարվա այդ ցանրաբեռնվածության արդյունքը, որ իրանք արդեն լուրջ հիվանդության, լուրջ առողջական խնդիրներ ունեն։ Իսկ ուր են գնում մարդկանց կյանքի գնով հանքարդյունաբերությունից ստացված շահույթները։ Եթե մեզ ուզում են համոզել եւ ասել, որ այս գումարները մենք զարգացնում ենք Հայաստանը, ապա ինչու 20 տարի շարունակ մենք արտագաղթում ենք Հայաստանից։ Փաստացի ամբողջ ընդերքը մեծ մասշտաբներով գնում է դուրս արտասահման, մի քանի քրոշներ թողելով մեր ժողովրդին, բայց դիմացը նաև թողելով մեծ խորոշներ, անտառնալի վնասներ։ Հայաստանի ողնաշարը Սյունիքը կոտրում են, ասում են բնապահպանները, եւ հավելում կառավարությունը սերտաճել է այս բիզնեսին։ Պաշտոնյաները, քիչ թե շատ բարձր մակարդակի, իրանք շատ հստակ եւ ուղիղ կապ ունեն հանքարդյունաբերության ոլորտին։ Եղիան Ներսիսյանը հիշեցնում է, հանքարդյունաբերությունից տուժում են ոչ միայն հայաստանցիները, այլ նաեւ հարևան երկրի բնակչությունը։ Ագարակի հանքի թափոնները մի մասը գալիս է բաց խողովակաշարով եւ թափվում է Արաքսի մեջ, եւ այդ Արաքսը բարձր գնում է Պարսկաստան, այսինքն դու մի կողմից թունավորում ես վրացում, մի կողմից թունավորում ես Պարսիկին։ Իրավիճակից դուրս գալու համար բնապահպանները մեկ գերք են տեսնում։ Հանրությունը պետք է ինքը թելադրի, թե ինչպես կառավարությունը վարվի սահմանադրորեն ժողովրդին պատկանող հանքային հարստությունների հետ։ Ուրեմն, այս երկրորդ էսայերիզը, որ ցույց տրվեցավ, որ հանքարդյունաբերության բնության բաբանության վնասները ցույց կուտա, ուրեմն հավասիկ նոր հանքարդյունաբերության ծրագրեր պիտի կազմվին Ղարաբաղի մեջ, և առանց ունենալու բնության բաբանության պաշտպանության որևէ ծրագիր, այսինքն այնինչ որ կկատարվի տեսակ Սյունիքի մեջ, նույն բաները պիտի կատարվին այսօր Արցախի մեջ։ Ուրեմն հավասիկ կշարունակվի նույն բնության բաբանության թեմ, ուրեմն ոճիրը, եւ այդ ուղղությամբ ովև է ծրագիր չի գա, պարզապես շահույթի համար ճամփաներ կստեղծվին, ծրագիրներ կստեղծվին, եւ գուզեն, որ մենք ծախսենք այդ դրամը, այդ ճամփան ընելու, մինչ իրենք է, որ պիտի շահին իրենց կրվանները լեցնելու, եւ ոչ է ժողովրդին իշահ։ Ավասիկ այս նյութին համար է, որ ես ցույց տվի այդ տեսայրիզները, եւ հուսով եմ, որ թիդոները ավելի լավ գիմանան եւ որոշում կգնան առնել։ Այո։ Հիմա Անջելա, գուզես։ Այո։ Նախ պետք է ասեմ, որ Հայաստանի համահայկական հիմնադրամը
եւ իր նպատակները վեհ են, ազգային են։ Շատ գնահատելի է, որ աշխարհասփյուռ հայությունը իմի է գալիս գոնե տարին մեկ անգամ, Երանի 10 անգամ գային կամ 12 եւ մեր երկիրը Հայաստանը շենցնեինք, շինեինք, բարգավաճեինք ամեն ինչով ժողովրդին իցում կաննեինք, որպեսզի արտագաղթ չներ, որ իրենց համար լավ լիներ հայրենիքում եւ շարունակաբար հայերը գնային Հայաստան։ Սակայն խնդիր ունի Հայաստանի հայկական հիմնադրամը նրանում, որ սահմանադրությունը այս կոմպանիայի, այս ընկերության հակահայկական է։ Նրա մեջ ընդգրկված է ուրեմն ղեկավար մարմին, հոգաբարձուները, որոնք իշխանության անդամներն են։ Մենք բոլորս գիտենք այս 22 տարվա մեջ այս մեր իշխանության ղեկավարությունը ոչ գրավել է ժողովրդի վստահությունը, ոչ սերը, ոչ հարգանքը։ Նույնիսկ եթե իրենք լինեին իրոք հայրենասերներ չակերտների մեջ, ապա նորից սխալ պիտի լիներ ընդգրկել իրենց եւ թույլ տալ, որպիսի կառավարեն ժողովրդի մարդասիրական նվիրատությունները հայրենիքի համար։ Եթե ժողովուրդն է նվիրում իր լումանը, իր հայրենիքի կառուցման համար, ապա ժողովուրդը ինքը պիտի որոշի, թե որ ծրագիրների եւ ինչպես պիտի ուրեմն ծախսվի այս դրամները։ Ինչ որ հայկական հիմնադրամի հոգաբարձուները, սկսած Սեր Սարգսյանից, Ռոբերտ Քոչարյանից, Բակո Սահակյանից եւ այլն, Էդիկ Նալբանդյանից, որ ընդհանրապես այս կամպանիայի հետ գործ պետք չի ունենան, բայց սակայն իրենք են իշխում, իրենք են հոգաբարձուներ այս ընկերության, իրենք փաստորեն մեր դրամով, ժողովրդի դրամով իրենց ցանկացած ծրագիրները ցանկացած ժամանակին, ցանկացած քանակությամբ ծախսում են ինչպես որ իրենց պետք է։ Այո, մեզ ներկայացնում են ինչ որ հաշվապահական կամպանիա, որ իբր թե հաշվապահություն է անում հայկական հիմնադրամի եւ այլն, բայց սա արմատականորեն սխալ է որևէ մարդասիրական ընկերության համար։ Արմատականորեն սխալ է։ Եվ որպեսզի այս վեհ նպատակը, որ համայն հայությունը աշխարհի իմի գա եւ մեր հայրենիքին ոչ թե տարին մեկ անգամ, այլ տարին 12 անգամ մենք մեր հայրենակիցներին նիցուկ կանգնենք եւ օգնենք, մեր հայրենիքին օգնենք, բայց ոչ իրենց թելադրան, ոչ իշխանության թելադրանքով, այլ թելադրանքով մեր ժողովրդի, մենք պետք է ինքներս որոշենք, թե այս վարկյանին որն է ամենանպատակահարմարը։ Մեկը կարող է ասել, որ նպատակահարմարը ժողովրդին բնակեցնել Արցախում, ամեն հայ ընտանիքին որոշ լուրջ գումար տալ, որպեսզի նրանք այնտեղ ներգաղթեն եւ ընտանիքներ կազմեն։ Մեկը կարող է ասել, որ ճանապարհների համար, սակայն երբ որ ժողովուրդը տալիս է այս դրամը, ըստ սահմանադրության Հայաստան համահայկական հիմնադրամի, ժողովուրդը ինքը պետք է որոշի, թե որ ծրագիրների համար։ Անձնապես այո, ճանապարհները կարևոր են, բայց եթե պիտի շահագործի այդ ճանապարհը որևէ այսպիսի հսկայական ուրեմն հանքա արդյունաբերություն, թող բարի գտնվեն իրենք էլ շինել այդ ճանապարհները։ Միայն արդար է պահանջելը, որ իրենք շինեն այդ ճանապարհները։ Մեզ համար, ժողովրդիս համար, այս վարկանին ամենակարևորը, որ մենք այդ գումարները տանք մեր ժողովրդին եւ բնակեցնենք մեր Արցախը առաջին հերթին, դա իմ կարծիքն է։ Երկրորդը, մենք պետք է այնպես անենք, որ իշխանությունները ընդհանրապես, ինչպես նաեւ այստեղ կա Գարեգին երկրորդ առաջնորդը, Արամ առաջինը, ինչ գործ ունի Էջմիածինը կամ Անթելյասը ժողովրդի մարդասիրական այս ընկերության հետ։ Նրանք արդեն ժողովրդից ունեն իրենց սեփական, ուրեմն այսպես կոչված մարդասիրական ընկերությունները եւ ժողովրդից հավաքում են, որքան որ հավաքում են, եւ տեսնում ենք նրանք որտեղ են ծախսում իրենց դրամները։ Իշխանությունն էլ ծախսում է իրեն նպատակների համար։ Միթե սա արդար է հայ ժողովրդի համար։ Հասել ենք ուր որ հասել ենք որպես հայ ժողովուրդ այսպիսի կոռուպցիայի պատճառով, այսպիսի սխալ վարչության պատճառով։ Չենք, այսինքն մեզ թելադրել են եւ մենք չենք բացել մեր աչքերը եւ ասել մենք պահանջում ենք մեր կերպով, մեր ցանկացածով, այլ ոչ թե ձեր ցանկացածով։
ծախսեք մեր լումանը, մեր հայրենիքի համար, մեր հայրենիքի անվան տակ։ Մենք այս դրամը տալիս ենք մեր հայրենիքի անվան տակ, մեր հայրենիքի նպատակների համար, եւ կցանկանանք, որ մենք որոշենք երբ, ինչպես, որքան։ Եվ սա անելու համար պետք է արմատականորեն փոխենք բոլոր մարդասիրական ընկերությունների սահմանադրությունները, որտեղ նստել են եւ իշխում են Հայաստանի կոռուպտ իշխանությունները։ Ես ցավով եմ ասում կոռուպտ։ Երանի ազնիվ լինեին, եթե նույնիսկ ազնիվ լինեին, նորից նրանք գործ չունեին իշխելու ժողովրդի դրամը։ Ընդհանրապես ամեն մարդ ունի իր սեփական պարտականությունը որպես պաշտոնյա Հայաստանի կառավարության մեջ։ Պրեզիդենտը ունի իր պաշտոնը, արտաքին մինիստրը ունի իր պաշտոնը, սահմանադրական դատարանի Գագիկ Հարությունյանն ունի իր պաշտոնը, Գարեգին Եգրտն ունի, ինչ գործ ունեն նրանք որոշեն համահայկական այս գումարի ծախսելու ուրեմն միջոցը։ Սա ընդհանրապես արդար չէ եւ ճիշտ չէ։ Ես չեմ կարող մեղադրել որևէ մեկ անձի, պարզապես խնդիրը այսօր Հայաստանի սահմանադրական արմատական ուրեմն հիմքերն են, որոնք խախուտ են, որոնք ուրեմն քաջալերում են կոռուպցիան, այս հիմքերը քաջալերում են այս սխալ կառավարումը եւ երկրի եւ ժողովրդի եւ մեր գումարների։ Ահա դրա համար Հայաստանը չի բարգավաճում։ Այսօր Հայաստանի վարքագիծը որպես երկիր աշխարհի երկրների մեջ աֆրիկական երկրներից ավելի վար ենք հասած։ 2 միլիոն ժողովուրդ է մնացած Հայաստանի մեջ եւ ոչ արդյունաբերություն ունենք լուրջ, ոչ արտադրություն ունենք, ոչինչ։ 20 տարի է մենք փորձում ենք օգնել, բայց երբ որ տեսնում ենք, որ սխալ է տնորինվում այս դրամները, սխալ անձերի ձեռքերում է գնում այս դրամները, եւ ընդհանրապես ժողովրդին հաշվի չեն առնում եւ մեզ արհամարում են, ապա ինչպես մենք կարող ենք բարգավաճել որպես ժողովուրդ, որպես ցեղ, որպես երկիր, ինչպես պարզապես հնարավոր չէ։ Ու նրանք, որոնք որ իրենց ձայները չեն հանում, չեն մասնակցում այս ուրեմն ժողովրդական այս հիմա ինչ որ կատարվում է այստեղ, սա ինքնաբուխ ուրեմն ըմբոստացում է ժողովրդավար, պահանջելով ժողովրդավարություն, պահանջելով մարդկային ուրեմն իրավունքներ եւ բարեփոխումներ հիմնովին այս ամբողջ ընկերություններին եւ իշխանության, որպիսի մեր երկիրը սկսի շնչելը։ Ուրեմն մենք ունենք այս կազմակերպությունը, որ կասեցնենք կոռուպցիան Հայաստանի։ Մենք նոյեմբերի ուրեմն 23-ին նախատեսում ենք առավոտյան ժամը 10-ին Գլենդելի գրադարանում ուրեմն հավաք, դռները բաց են մեր հայ ժողովրդի առաջ, եւ քաջալերում եմ ամեն մի հայի մասնակցի եւ մեր ինքնաբուխ բողոքը ներկայացնենք մեր իշխանություններին։ Մենք պետք չէ վախենանք ճշմարտությունը խոսելու, մենք պետք չէ վախենանք մեր բողոքը ներկայացնելու համար, եւ պիտի սկսենք նոյեմբերի 23-ը առաջի մեր ուրեմն հավաքը կլինի, որ ասեմ 100% շատ կազմակերպված ենք եւ այլն, ոչ, բայց քանի որ ինքնաբուխ է եւ ազնիվ է եւ ժողովրդավար է, ուրեմն խնդրում եմ բոլորդ, հատկապես նրանք, որ ունեն կարողությունը ուրեմն փոխելու այս իրավիճակը, խնդրում եմ մասնակցեք, եկեք, ձեռք ձեռքի տանք եւ նորից հիմնենք համահայկական ճիշտ հիմքերի վրա ուրեմն հիմնադրամ եւ ծախսենք մեր մեր ճիշտ նպատակների համար։ Մեզ հետ ուրեմն ամսի 23-ին մեզ կմիանա Skype-ով Հայաստանից Զարուհի Փոստանջանը, որը նույնպես շատ քաջ մեր մի քանի ուրեմն parlamenti խոսնակներից են, եւ մենք բոլոր նրանց, որոնք ուրեմն ունեն քաջությունը, ուրեմն
չհանդուրժելու, չընդունելու այս կոռուպցիան, չընդունելու այս խախուտ հիմքերը, որ քանդում է Հայաստանը եւ մատնում է ժողովրդին արտագաղթի, մենք քաջալերում ենք բոլորին մասնակցել։ Խնդրում եմ նոյեմբերի 23-ին ժամը 10-ին Գլենդելի գրադարանում հավաքվենք եւ տեսնենք ուր ենք տանելու այս ինքնաբուխ բողոքը։ Շնորհակալություն Անժելա Պասարիգեր ու ներգացումը։ Ավասիկ ասիկ դերտիկ մգա, դերևս լավ գլա, եթե վարենքան և ծույց տանասիկա, որպեսի ավելի լավ երևի այդտեղը։ Ուրեմն եգող, ուրեմն նոյեմբեր 23-ի շապադոր գլա, և ուրեմն պիտի ունենանք հատուկ հյուր Զարուհի Պոստանջան, թեմաները ամենագարտածիր և ուրեմն ինչ կուզես ասել այս ուղությամբ։ Ես կուզեմ մի քան բաներ ավելցնեմ Անժելային ասածին, որտեվ երբ որ ինքը ներկայացուց ով է մեր գլխավոր մարմինը Հայաստանի հիմնադրամի մեջ, մի հատ սխալ մգա, որ միշտ առաջ կերպ, և այսօր այն թշպախտապար այդ նույն հասկացողությունը անցավ, բայց իրականությունը չէ։ Եվ որ ես ուսումնասիրեի Հայաստան հիմնադրամին, այս միջալ եվս այս թերթը, որ կա 2001 թվականից լույս տեսավ, և բավականից օգտակար էր անձերը, որ անմիջապես Հայաստան հիմնադրամին մեջն է, որոշ նյութեր հավաքելու, և պետք է ասեմ, որ այս մեկ հատ նյութը, որ շատ կարևոր է, որ մենք հասկանանք ով կռեկավարի Հայաստան հիմնադրամը, ով է գլխավոր դերերը Հայաստան հիմնադրամի մեջը, ես հարցուցի այն հարցը Սարգիս Քոթանջանին, Սարգիս Քոթանջանը Հայաստան հիմնադրամի արևմուտք Ամերիկայից տնօրենն է, և այս թերթին մեջը, մանրամասնությունը որ կբացատրենք, էջ 11 և 12-ին նշված է, և այս 2011 թվականից տեղյալներն են, որոշ թեթև փոփոխություններ եղել է, 12 հատ անձեր կան, որ անմիջապես ամենաբարձր գլխավոր դերեր են և շատ որոշումները իրենց կողքեն անցնում են, և այն մնացած փոքր մարդիկները, որ իրենց տակ գտնվում են, մեծ ամասությունը սպյուրկահայերը, թշպախտապար կմտածեն, որ եթե Հայաստանի նախագահն այսպես կասի, երևի ինքը մեզ մի ավելի լավ գիտի, որտեղ մենք մեզ հարուստ ենք, հայտնի անձեր ենք, մենք զբաղված ենք, չենալ ուսումնասիրել այս թերթը, որից ներկայացուցի որոշ անձերը, որ իսկապես բարձր դեր, գիսատ բարձր դեր կխաղան Հայաստանի հիմնադրամի մեջ, դեղյակ չէին այս բաներու մասին ընդհանրապես, բայց ես կուզեմ շատ արագցևով կարդամ ով է դերերը, ով է այդ գլխավոր անձերը Հայաստանի հիմնադրամի մեջ, այս 2001 թվականին մեջ, երկու անուններ փոխված կլինի արդեն, Սերժ Սարգսյանը առաջին մարդն է, Գագիկ Հարությունյանը, Արխադի Գուխասյան, Հովիկ Աբրահամյան, Տիգրան Սարգսյան, Պակո Սահակյան, Էդվարդ Նալբանդյան, Կարիքին երկրորդը, Հրայր Հովնանյան, Պետրոս Թերզյան Ֆրանսայից, Ալբերտ Բոյաջյան և Սամվել Ղարաբեդյան Ռուսաստանից։ Եվ եթե նայես այն ցուցակը, որ ես նոր ներկայացուցի, մեծ ամասնությունը, ոչ թե կեսը, կեսեն ավել, անմիջապես Հայաստան կառավարությունին անդամներն են։ Ես գիտեմ, որ կարծեմ Ռոբերտ Քոչարյանին փերեցին արդեն այն գեհետո, և ուրիշ անձեր, որ իմ կարծիքովս քործ չունեն այնտեղ, բայց ուրիշ բան կուզեմ նշել, որ անցյալ տարի մի հարց բարձրացավ, աս փողահավաք, աս հրամահավաքը, որ մենք պիտի ունենանք, արդյոք չեն կրնար այդ հրամները անցկացնենք Սիրիա հայերուն օգնելու համար, որ մեծ վտանգի տակ են, և վիճերը սկսավ համ ինտերնետի վրա, համ իրենց մեջը և այլն, և վերջը ինչքան որ եղավ, որոշեցին միայն 10% պիտի նվիրեն Սիրիա հայերուն։ Մինչև այսօր ոչ մի տեղ չեմ տեսած, որ ներկայացուցել են մի հատ ցուցակ, որ ինչ տվեցին Հայաստան հիմնադրամ կողմից Սիրիա հայերու համար, ինչ որ անցկացուցին իրենց համար օգնելու։ Միջալ ևս այս տարի նույն հարցը բարձրացավ, փոխանակ Հայաստանին այս թրամները նվիրենք, օգնենք Սիրիա հայրուն, որ հիմա անցյալ տարվա այսօր ավելի ծանր վիճակի մեջ են, ավելի մեծ վտանգի տակ են, արդեն շատ մեծ խնդիրներ կան այնտեղ, և գիտես այսօրվա ինչ պատասխան տվեցին, ասեցին, որ մենք իրավունք չունենք Հայաստանից դուրս փող հասցնել
հասկացար, ասեցին, եւ այս Լոս Անջելեսի մեջը, Հայաստանի մեջը, եւ այնպես, այս իրենց ամենանոր պատմությունը այն է, որ Հայաստան հիմնադրամը իր կամ սահմանդրությունի մեջ, կամ իր որոշումները, ինչ որ կա, որ իր ստատուսը որ կա, այսինքն միայն Հայաստանին կարող է տալ։ Ես կուզեմ փաստատրել փամը։ Եթե այն իրականությունն է, այս քարտեզը որ կա, մի փոքր մաս մը Հայաստանի մեջ է Վարդենիսի ճանապարհը, մնացածը Արցախի մեջ է։ Է Արցախը Հայաստանն ալ չի ճանաչում։ Արցախը Հայաստան չէ օրենքի սահմանով։ Եթե այնպես է, իրավունք ալ չունեն դրամ հավաքել այս ճանապարհի համար, որովհետև չեն գնալ Սիրիա հայերուն տան, չեն գնալ Արցախի հայերուն տան օգնություն, եւ այն 100 միլիոն են ավել, ինչքան որ այս 22 տարվա մեջ օգնել են Արցախին, ան օրինավոր է։ Եվ այնպես ես կասեմ, որ ինչպես որ Անջելան ասավ, ժամանակ եկա, որ մենք մեր դունը, մեր Հայաստան հիմնադրամը, այս մերն է վերջապես, այս ամբողջ հայից հիմնադրամն է, որ պետք է օգտակար լինի մեր հայերու համար։ Գնամ համավարասեն։ Գիտեք, խնդիրը հետևյալն է։ Հիմա այսօր խոսում ենք, բողոքում ենք, եւ ինչպես բոլորս գիտենք, Հայաստանի իշխանության համար այս մեր բողոքները ոչ մի արժեք չի ներկայացնում։ Իրենք արհամարել են, արհամարում են եւ պիտի արհամարեն մեզ եւ ձեզ։ Եվ պիտի չարաշահեն մեր եւ ձեր դրամները։ Մենք չնայած որ դրամը տվողն ենք, բայց մենք ոչնչություն ենք այս իշխանությունների մոտ, այս հիմնադրամի մոտ։ Այսպես չի կարող շարունակվել։ Հիմա պետք է մտածենք, թե ինչպես պետք է պահպանենք մեր նիցուկը, մեր հայրենիքին, մեր ժողովրդին, ուրեմն արհամարելով իշխանությունը, քանի որ իշխանությունը արհամարում է մեզ։ Իրենց համար այս մի քանի հոգին լինի 100 կամ 1000, ոչինչ են նշանակում իրենց համար, որովհետև իրենք կարողացել են չարաշահել հայրենասիրությունը հայ ժողովրդին։ Ամեն տարի մեջտեղ են գալիս այս պաշտոնյաները իրենց խամաճիկներով եւ ներկայացնում են, թե ինչքան իրենք հայրենասեր են, ինչպիսի մեծ գործեր են անում եւ այլն։ Գիտեք, այս կան խափեություն չի կարելի թույլ տալ, ուղղակի ամոթ է մեզ։ Եվ այս պաշտոնյաները գործ չունեն մեր, ուրեմն, մարդասիրական օգնության հետ։ Մարդասիրական օգնությունը պիտի օգտագործի ու ծախսի ժողովուրդը, որ նվիրում է այդ դրամը։ Իշխանությունը թող իր գործերով, պարտականություններով զբաղվի։ Եվ հիմա պետք է մտածենք, թե ինչպես պետք է բոյկոտենք, ինչպես պիտի մենք, ուրեմն, շրջանցենք իշխանությանը։ Ինչպես պիտի մենք իրենց գործից հանենք հայկական հիմնադրամի, ուրեմն, պաշտոններից։ Մեր գործը դա է, մեր նպատակը դա է։ Նրանք ընդհանրապես գործ չունեն հայկական հիմնադրամի հետ։ Մենք պետք է մտածենք, թե ինչպես անենք իրենց սահմանադրությունը հայկական հիմնադրամի փոխենք, եւ սրա մեջ շատ կարեւոր է մասսայական մասնակցությունը ձեր ղեկավարներին, ձեր եկեղեցիներին, ձեր կուսակցական ղեկավարներին, ձեր պաշտոնյաներին, եւ ստիպեք, որպիսի, ուրեմն, հիմնադրամի սահմանադրությունը հիմնովին արմատականորեն փոխվի։ Մինչև չփոխվի, մենք չենք կարողանալու մեր տված նվիրումները, նվիրատությունները օգտագործենք մեր ժողովրդի համար։ Հիմա կու հիմա օգտագործվում է իրենց անձնական որոշումներով, անձնական հետին ծրագիրների, եւ ինչքան ուզեն, երբ ուզեն, որտեղ ուզեն այդ ծրագրով։ Այսպես չենք կարող շարունակ, 22 տարի այսպես է գնացել, չի կարող այդպես շարունակվել, որովհետև հասել ենք, ուր որ հասել ենք, իշնորհիվ այս վիճակի։ Ուրեմն մենք պետք է փոխենք սա, որի համար մասսայական մասնակցություն է պետք սրան։ Մասսայական բողոք է պետք եւ փոփոխություն է պետք հիմնովին։ Հիմնովին բոլոր ոլորտներում իշխանությունը պետք է ձերկազատվի այս պաշտոններից։ Մենք իրենց չենք տվել այս պաշտոնները, նրանք չեն ընտրվել։ Իրենք զավթել են այս պաշտոնները, զավթել են այս աթոռները եւ ուրեմն չարաշահում են այս դրամները եւ նպատակները հայ ժողովրդի։ Իրականության մեջ իրենք զավթած են բոլոր աթոռները,
Բագասատ բարաբաթոր չի գա այլևս։ Իրենք իրենց ընտանիքները, իրենց զավակները, թորնիկները եւ անոնց բարեկամները, այլևս մենք կարծեմ թե ուրիշ երկիր պետք է երթանք այդ ուտյամբ։ Չէ, իրենց ուրիշ երկիր պետք երթան, այս մեր երկիրն է, մեր Հայաստանն է, մենք ամենս միասին պետք է պատրաստ լինենք մեր հայրենիքը պաշտպանել, եւ մենք նստած ենք թշպախ տափար ոչխարներուն նման եւ կսպասենք, որ լավ հովիվ գա եւ մեզ տանի թեպի ջուր, բայց թշպախ տափար մեր հովիվները դարեն մեզ թեպի անապատ, եւ մենք հիմա նստած ենք, մեր գլուխները կկորենք եւ կասենք, որ ինչ եղավ, հիմա գիտենք ինչ եղավ, եւ ինչպես որ Անժելան ասավ, ես առաջարկում եմ, որ այս տարին նոյեմբեր 28-ին ոչ մեկը չի զանգե, ոչ մեկը ներդրում թող չի տնա Հայաստան հիմնադրամին, որտեւ մինչեւ որ Հայաստան հիմնադրամը առաջին հերթով ռեգավարները, որ կա, մեր կող, ով որ կա, որ ռեգավարը Հայաստանի մեջը, իրավունք չունի կառավարությունի անդամ լինել, կամ եկեղեցին հետ կապված, կամ ոչ մի բան, որովհետեւ իրենց ինչպես որ անջվան ասա, որ իրենց ունեն իրենց գործեր, թող կնանան իրենց գործերը, ինչպես որ այնպես որոշված է։ Երկրորդը, մենք պետք է հավաքվենք, մենք 23-ին որ պետք է հավաքվենք, մենք պիտի տեսնանք ինչքան պատգամավորներ կան, որ պատրաստ են մեր հետ միասին, սկսած գիրակի օր, եկեղեցին արխիվը, որտեղ որ Հայաստան հիմնադրամին խումբը որ պիտի գա Հայաստանից գա, եւ այնտեղ պիտի մեր ցանը բարձրացնենք եւ պիտի պահանջենք իրենց, որ տուն գնան, կարիք չի գա հիմա աղոթելու, կարիքա որ իրենց գնան Հայաստան եւ անալոգներու փողերը թող հավաքեն եւ սկսին մեր երկիրը բարի լավեն եւ մեր ժողովրդին հոգատարը ինչպես որ պետք է անեն, այն տրամներով, որ միլիարդներ են այսօր, որ այն սկսած Դոդի Գագոյից, Սերժ Սարկիսյանին եւ ան եւ գիտենք ով են, Հայրապետյանը եւ այլն, եւն այդ ամբողջը բարք ունեն մեր կառավարությունին։ Գրնամ բամնասալ, գիտեք, մարդասիրական օգնությունը հայրենիքին մեր բոլորի պարտականությունն է։ Մենք պարտավոր ենք ամեն ամիս որքան որ կարող ենք մեր լումանը դնել մեր հայրենիքի համար։ Եվ կան կազմակերպություն, ազնիվ լավ կազմակերպություններ կան, հայրենասեր կազմակերպություն կա, հոմը բավական գործի անում, բարեգործ, եւ այլ այն կազմակերպություններին, որ դուք վստահում են, որտեղ չկա իշխանություն, այլ ժողովուրդը հենց ինքն է տնորինում իր դրամը, եւ նրանք հսկայական գործեր են անում Հայաստանում, եւ եթե չեք ճանաչում նման կազմակերպություն կամ չկա ձեր շրջանում, որտեղ որ դուք մնակվում եք, ստեղծեք մեկը, այնքան գործ կա Հայաստանում, Արցախում, մարդասիրական օգնությունից բռնած դպրոցներից, կրթական հաստատություններից։ Մենք չենք ձեզ խորհուրդ տալիս, որ ձեր լումանը չդնեք եւ չօգնեք մեր երկրին, ոչ, ընդհակառակը, մենք շատ ավելի շատ պետք է օգնենք, ինչպես ասեցի, ոչ թե տարին 1 անգամ, այլ 12 անգամ թերևս, բայց արդար եւ ճիշտ, ուրեմն հիմքեր ունեցող մարդասիրական ընկերություններին։ Սա ամենասխալ եւ ամենակոռուպտ, ուրեմն կազմակերպությունն է, որ կարող է գոյություն ունենալ, որտեղ որ իշխանությունը բացարձակ, ուրեմն իրեն արտոնություններ է տվել, բացարձակ օգտագործելու մեր դրամը առանց մեզի հաշվի առնելու, եւ հիմա անշուշտ մեզի հաշվի չի առնում, այդպիսի իշխանություն, այդպիսի մարդասիրական ընկերություններ իրավունք չունեն գործեն ժողովրդի մեջ, ժողովրդի անունից։ Եվ մի փոքր բան կուզեմ ավելցնել, ամսին 23-ին մենք պաշտոնապես արդեն սկսել ենք հրավիրել որոշ կազմակերպություններ, եկեղեցիներ, եւ այլն, ինչքան խումբեր որ կա, որ հայկական են, որ կան ամսին 23-ին, եւ իրենց թուղթեր թող բերեն, որ բացատրեն ով են, ինչ են, որ ժողովուրդը, հասարակ ժողովուրդը կգնա ծանոթանալ իրենց հետ, եւ տեսնան, եթե կուզեն մեր հետը միանալ որպես անձամբ, որպես անձ կարող են, եթե կուզեն խումբով, կգտնեն այն խումբը, որ մեր հետ պատրաստ աշխատելու աս կոռուպցիայի թեմը, եւ թող միանան իրենց հետ։ Մենք արդեն պետք է մենք հույսով ենք, որ ինչքան որ գա Լոս Անջելեսին եւ Լոս Անջելեսի շրջանը, թող նորեն լինի եղեցի, թող լինի ճաշնասաղանները եւ այլն, կամ ռանգավար, հնչակ, ամենը պիտի հրավիրենք, թող գան եւ թող փածադրեն ժողովրդին։ Մի կողքը սեղան մը պիտի տենք, երկու, երեք հատ, ինչքան սեղան որ պետքա, որ այնտեղ նստին եւ ժողովուրդը գնա մոտիկանալ եւ իրենց ամիջապես անցամ հարցումներ տալ։ Կարեւոր է, որ ամեն մարդ,
ամեն մարդ իր ներդրումը տնե եւ հիմա ժամանակն է արդեն ա 2022 տարի անցած է եւ դագավին չենք գիտեր թե ինչպես պետք է օգնենք Հայաստանին Աշուշ մենք գիտենք իմ ծրագրով ես 4 տարի է գսեմ որ մենք պետք է վերադառնանք Հայաստան մեր մասնակիցները ու արգենք կապեր հաստատենք եւ ոչ թե դարին մեկ անգամ իշխանությունը Հայաստանի որովհետեւ ղեկավարությունը գտեսեն գովեն ու կան եւ մեզի այդ այնպիսի կապը հաստատեն որ գտան գովի քաղաքականությունը որ մեզի տրամ դուր բայց անգեանտին Ոևեցեվ ոչ ոևեց ծրակիրներ չեն ստեղծել որ մեր սպիրկայի մասնակիցները երթան աշխատին եւ ծրակ եւ ուրեմն դարբեր ծրակիրներ ու աշխատին այդ ձեւով անշուշտ տրամ կմտնա երկրի մեջ եւ այդ ձեւով հավատ կմտնա երկրի մեջ եւ այդ ձեւով ժողովուրդը գավադա որ հավասիկ դուրսեն սպիրկայերը գվերատարնան Հայաստան եւ միասնապար աշխատին Փոխանակ այսպիսի անգերս հարաբերությունը ստեղծելու, գերս հարաբերությունը այս հիմնադրամի այս հարաբերությունը միօրյա հարաբերություն է, որ ուրիշ բան չէ, եթե որ բարձաբես գտան գովի, ինչպես անտիաշապատ ուրեմն Ստեփան Թոփչյանը ասավ, որ մենք ունենք շատ մեծ հարուստներ, սկսելով Ռոբերտ Քոչարյան, Սերժ Սարգսյան եւ ընտանիքներ որոնք գրնան 1 միլիոն, 2 միլիոն նի ծևով, ուրեմն այս հիմնադրամին դալ, եւ այս ծևով սպիրկը գտեսնե որ հավասիկ Հայաստանի քողեր եւ ավազակները իրենք կար գմասնակցին այս բոլորին, բայց մենք ինչ ծևի մասնակցություն դեսած ենք այս մարտոց կողմը։ Հավասիկ անգերության բագաս, անոր համար է որ երբ որ ովև հարաբերության մեջ, ովև բիզնեսի մեջ, ովև ընտանիքի մեջ որ անգերություն չի գա գծախողի խնդրեմ ըլամ Իմ վերջին խոսքս օրինակ համար եթե հայկական հիմնադրամը լիներ ժողովրդավարական եթե պատկաներ ժողովրդին ես վստահ եմ բոլորս կցանկանայինք անշուշտ ըստ մեր որոշումի քվյարկության որ ամեն մի հայ ընտանիքին որ կներգաղթեր Արցախ եւ մեր ազատագրած հողերը կբնակեցնեին, եթե ամեն մի ընտանիքին մոտ արապես 40,000 դրամ դոլար տայինք, նրանք եւ իրենց տունը կկարողանային շինել եւ կկարողանային կենթանիներ պահել, այգի ցանել եւ կշենցնեին Արցախը 20 տարվա մեջ, եթե մենք 40,000-ով, ասենք թե կարողանայինք ընտանիքներ միայն ներգաղթելու վրա մեր ուրեմն ուշադրությունը դարձնեինք ոչ թե արտագաղթ կլներ, այլ ներգաղթ կլներ դեպի Հայաստան։ Ճանապարհներն էլ կշինվեին եւ արտադրություն կլներ եւ ինչքան արտադրություններ այնքան շատ հարկեր կգնային։ Ուստի եթե ժողովրդին հարցնեին թե որն է ամենանպատակահարմարը մեր նվիրատության ծախսելու մենք ասենք ժողովրդի վրա ծախսենք մի ծախսեք շենքերի վրա կամ անշարժ գույքերի վրա այսօր մենք կորցնում ենք հոգին հայ ժողովրդին ավելի լավ է մենք ծախսենք հենց այդ հոգու վրա քան թե անշարժ գույքի վրա անշարժ գույքի համար թող ծախսեն այն ընկերությունները այն կամպանիաները որոնք հսկայական շահույթ ունեն դրանցից ժողովրդի համար այսօր հոգի է պետք, ապրել է պետք, որոնց մենք պետք է որ քաջալերենք, ֆինանսապես օգնենք եւ նիցում կանենք։ Ահա այս է տարբերությունը ժողովրդի կամքի եւ իշխանության կոռուպտների կամքը։ Սա է տարբերությունը։ Եվ իրականությամբ մեր այս իշխանությունները գոգտակորձեն ոչ թե միայն Հայաստանին եւ Արցախի ժողովրդին, այլ գոգտակորձեն մեզի։ Այս քաղաքականությունն է որ գվարեն Եմ մեր վրա գխնդան, ես բարձրաբար ասում եմ եսել։ Նախքան ես մի վերջին, ես վերջին մամասին, ինչպես որ ասացի, մենք պատրաստ ենք բողոքել ամենդեղ որ այս տարին Հայաստանի հիմնադրամին խումբը որ պիտի գա Հայաստանից, որ պիտի ներկայանան եւ ամսին 28-ին փոխանակ մեր ընտանիքի հետ, օրինակ անցամ ես անցնել այս տոնը, ես պիտի գտնվեմ տելևիզիայի ստուդիոյին առաջ Եվ մենք մեր բողոքը պիտի ներկայացնենք ինտերնետի միջոցով live stream
Եվ այն մասը, որ միշտ տակը տնում են, ինչքան փող որ նվիրեց անձերը, իրենց անունները կներկայացնեն $50, $100, $1000, մենք այն մասը բիթնենք մեր live streaming վրա, ով որ վնաս է տալիս այս չափ գումարով, եւ այս վիդեոները այսօր որ կտեսնաս, ինչպես որ Հայաստան հիմնադրամի մեր մշակույթը կներկայացնեն եւ այլն, մենք կներկայացնենք այս ամենը այն նույն ժամանակ, եթե մարդը կուզի տեսնել իրականությունը Հայաստան հիմնադրամին, երբ որ իրենց տելեֆոնը գնում է, կարող են մեր ինտերնետի կանալով մտնե եւ տեսնա ով է վնաս է տալիս եւ ինչ է իսկական իրական վիճակը անչափ եւ նորեն 23-ին պետք է մենք հավաքվենք եւ ներկայանանք ամեն ինչ վերջի վերջո արդարությունը եւ ուրեմն հստակ աբակայի պլանավորումը թե մենք ուր գերտանք պրոֆեսիոնալ գերբով եթե մենք շգազմագերված գերբով մեր բոլոր սպիրկի եւ հայրենիքի ուղերները կովկովի քալով հստակ նպատակներով չաշխատենք, մենք գործվենք։ Բայց եթե որ այս իշխանությունը, այնպես իշխանություն մնա, որ կորումպացված իշխանություն մնա, մենք այս իրավիճակին կհասնենք։ Ես ունիմ դեսարիզմը ցույց տալու, եթե կարելի է ցույց տան գալի, շնորհակալություն։ Այսպես։ Անընդհատ կռվում ենք, վիճում ենք, իրար ենք մեր ադրում կանգնած մեր հեքիաթային ճամփաբաժանի առջև ու ոչ մի կերպ չենք կարողանում հասկանալ ինչ անել ինչ անել ձախ գնաս ձիդ կկորցնես աջ գնաս դու կկորցես առաջ գնաս եւ ձիդ կկորցնես եւ դու կկորցես լավ բայց ինչ անել Այսպես էր անում հեքիաթի հերոսը։ Բայց դա առաջ էր, հեքիաթային ժամանակներում։ Այն ժամանակ ամեն ինչ իր տեղում էր։ Թագավորը թագավոր էր, գյուղացին գյուղացի, կինը կին, տղամարդը տղամարդ։ Հիմա ամեն ինչ խառնվեց, ոչինչ եւ ոչ ոք իր տեղում չի, եւ բոլորը դժգոհ են։ Եվ այդ դժգոհությունից իրար են հոշոտում, եւ այդ աննպատակ կռվում, հոգնում են։ ուժահատ լինում, ջլատվում եւ վերջ ի վերջո հուսահատվում ու ձերք թափ տալիս։ Ինչ անել։ Ինչ անել։ Ոտքի կանգնել։ Այժմ բարյալակվելը անձնասպանություն է եւ ազգասպանություն։ Ոտքի կանգնիր, հայ ժողովուրդ։ Ոտքի կանգնիր, եթե իբրև ազգ ապրելու վստահությունդ, թեկուզ մի օր, թեկուզ մի ժամ լքես, արդեն կորած ես, եւ դուք ու ձեռքով խաչ կքաշես քո հազարամյա քաղաքի կրթության վրա, եւ քո հին անունը կջնջվի ազգերի պատմության էջերից, եւ այն ժամ ավաղ, իզուր պիտի մեռած լինեն քո միլիոնավոր անմեղ զավակները, օտարը միշտ մնում է օտար, Նրա վրա հույս միրիր, հույսըդ նախ աստծու եւ ապա քո վրա դիր, քո վրա, խորապես հավատացած, խորապես համոզված, որ բարոյական եւ մտավոր այնքան բարձր արժանիքների տեր, հին ու պատմական ժողովուրդ ես, դու հին եւ պատմական ժողովուրդ ես, որ կոտորակվում է, բայց չի մեռնում, մի վախեցիր օտար թշնամիներիցդ, այլ վախեցիր քո այն զավակներից, որոնք երեք բռնակալությունը տեն շահագործում իսկ այսօր անկախությունդ եթե քեզ անկեղծորեն սիրող 10 արժանավոր զավակ ունեն այր ղեկավարներիդ մեջ որոնցից հազարներով ունես ժողովրդի համեստ խոնար զավակներիդ մեջ ապա այսօր քեզ ուրիշ բախտ վիճակված կլիներ բայց քանի դեռ դերակատարներդ նույնն են դու փրկություն չունես Ուրեմն ոտքի կանգնիր եւ զգաստացիր հայ ժողովուրդ։ Հիշիր, որ մենք այսօր հնձում ենք այն, ինչ մեր նախորդները ցանեցին մեզ համար։ Ուրեմն վաղը նշանակում է մեր սերունդները պիտի հնձեն այն, ինչ մենք այսօր կցանենք նրանց համար։ Ուրեմն առավելևս դու հուսահատվելու իրավունք չունես, թե՞ ու սերունդների համար։ Գլուխդ մի քախիր։ Գլուխդ մի քախիր։ Գլուխդ բարձր հայ ժողովուրդ։ Հիշիր, որ Աստված միշտ քեզ հետ է եղել։ Աստված միշտ քեզ հետ է։ Ոտքի կանգնիր, հայ ժողովուրդ։
ոտքի տան իր հայ ժողովուրդ, գլուխը բարձր, հայ ժողովուրդ, ոտքի տան իր հայ ժողովուրդ, գլուխը բարձր, հայ ժողովուրդ, ոտքի տան իր